Բարույս ձեզ իմ սիրելի հետևորդներ, սա իմ YouTube-յան էջն է, Աշվոնք, ուտեղ որ կտենակին առօրյա կյանքը YouTube հարթակում։ Այժմ ես իմ քնից ատնացել եմ, գիտեմ, որ այսօր ընդհանրապես մնացել եմ մի երկու օր, որ ֆանատի հանդիպման եմ, ու որ անկեղծ ասած այնքան ոգևորված եմ, որտեղ կյանքում առաջին անգամ եմ անելու էդի մեկ եկոտներ, կար կոմեդիներ ատելինելու եմ, որ անբացատրելի է, հա, ես իան շատ եմ սիրում որպես մարդ, հա, մենք այժմ կարող ենք գնալ և կոֆե վեկորենք, հագիչ իլ է մեզ անտերը ոնց են ստոպ տարիս, ամեն դեպքում